Ողջույն։ Ադրբեջանը Հաագայի դատարան հայցը ներկայացրել Հայաստանի դեմ։ Ըստեյության խոսքը Բաքվի այսպես ասած հայելային հայցի մասին է։ Բաքուն Երևանի դեմ հայցը ներկայացրել ներկայաց ռասայական խտրականության մեğադրանքով։ Սա ցիծաղելի կլիներ, եթե իհարկե խոսքը չվերաբերեր բավականին կանխատեսելի արձագանքի, որ Բաքուն պետք է տար Հաագայի դատարան Հայաստանի ներկայացրած հայցի։ Օրերս դատարանը տեղեկացրել էր Հայաստանի հայցի մասին։ Երևանը ռասայական խտրականության եւ պատերազմի հանցագործությունների մեգադրանքով հայց է ներկայացրել əndem Bakhu-ի, որի հիմքում ոչ միայն 44-օրյա պատերազմն ու Արցախի դեմ ագրեսիան է, այլև նախապատերազմական ճրջանում Ադրբեջանի պետական քաղաքականությունն ու գործողությունները։ Երբ Բաքուն է մեգադրում հայկական կողմին ռասայական խտրականության համար, սա իհարկե ուղակի զավեշտալի է, բայց չկա զավեշտի ժամանակ, որովհետեւ մեզ համար այդ զավեշտի ուղությամբ Բաքուն դետելույ է իր ամբողջ ցինանոցը ներուժը, ինչին միանալու է նաև Անկարան, փորձելով հակազդել Հայաստանի ներկայացրած հայցին։ Եվ որքան էլ ադրբեջանական մեծադրանքը ուղագից իծաղելի է, այն հաստատապես լինելու է լուրջ մարտահրավեր, պահանջելով մեզանից բավականին մեծ ջանք, որովհետև թุลճ տանք Բաքվին, Զավեշտը եւ Զարանցանքը ներկայացնելի փрев Հայաստանի դեմ լուրջ դատական գործընթաց։ Այդ իմաստով բավականին պատեհ եւ կարեւոր է նաեւ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատում նախորեին ընդունված բանաձևը որով Բաքվից անհապաղ պահանջվում է ազատ արձակել մեր ռազմագերիներին եւ նաեւ խոսում Ադրբեջանի պատերազմի հանցագործությունները քննող զեկույցի պատրաստման մասին։ Միացյալ ազգերի կոնգրեսում այս իրողությունը կարող է շոշափելի աջակցություն լինել Հայաստանի դատական գործընթացին։ Միաժամանակ նաև Ադրբեջանի դատական հայցին հակաստմանը։ Այդ իմաստով հայկական կողմը պետք է շարունակի ծերտ աշխատանք միացյալ ազգերի օրենsdիրների հետ՝ ցկտելով հասնել այդ գործում ավելի ու ավելի ամուր եւ ընդգրկուն զարգացումների ինչ խոսք։ Զուտ ֆորմալ տեսանկյունից Հագայի դատարանն ու Միացյալ Նահանգների կապիտոլումը հերույ են, բայց անկասկած է, որ Չնայած իրավական գործընթացին միջազգային դատարանում այտօրինակ գործերում շատ կարևոր է դառնում նաև ընդհանուր քաղաքական միջավայրն ու մտնոլորտը։ Իրավել եւս որ դրանում կան էական բաղադրիչներ, որոնք գալիս են թիվ 1 Գերտերության կոնգրեսից, որն անկասկած միջազգային հերինակության եւ վարքի չափազանց մեծ ողշար ունեցող ինստիտուտ է ըստ այդմ դրանից եկող քաղաքական ակտերը ունեն ազդեցություն քաղաքական միջավայրի վրա իսկ իրավական փաստարկները ունեն բնականաբար որոշակի համոցչականություն ինչպեսին կարող է լինել Միացյալ Նահանգների կոնգրեսի պատրաստած կամ պատրաստելիք զեկույցը կազմելով միջազգային դատարանում հայկական թղթապանակի մաս։ Այսօրվա համար պատրաստել էին այսքանը ցտեսություն մնացեք բարով։